ենք խոսել եւ ամեն անգամ առաջարկվելա զեկուցիչ զեկուցող հարցեր դարձնել զեկուցող եւ մեր դիրքորոշումը եղել է բացասական եւ պատճառը եղել է որովհետեւ հանձնաժողովներին դրանք քննարկվում են եւ այն հարցերը որոնք որոշտեության հանրային կարևոր բովանդակությունը իրենց չեն պարունակում դրանք չզեկուցվող ռեժիմի տակ լինեն եւ մենք նաեւ այդ հարցը ավելի ճկուն դարձնելու համար որոշեցինք խմբակցությունների ղեկավարների ֆորմատով քննարկում անել նիստերից առաջ եւ համաձայնության գալ թե որ հարցերը պետքա լինեն զեկուցող որոնք չէ ցավոք սրտի ընդիմադիր խմբակցությունների ղեկավարների կողմից այդ ֆորմատը ձախողվեց Եվ հետագայում նման նորից պահանջներ հնչեցնելը չեմ կարծում, որ տեղին է, հատկապես խմբակցության ղեկավարի կողմից, ով որ հանձնաժողովի գրեթե ոչ մի նիստի չի մասնակցում, բայց միևնույն ժամանակ հանձնաժողովի դերակատարությունը ցածրացնում է ճնայած այն հանգամանքին, որ քաղաքապետը գրեթե բոլոր հարցերը հիմնականում, երբեմն կարող է բացառություններ լինեն, այն հարցերը, որոնք որ հանձնաժողովի կողմից տանում են բացասական եզրակացություն, հանում են օրակարգից հետագա քննարկման համար, այսինքն այս բոլոր միջոցները ապահովված են եւ այդ թափանցիկության մասին ոչ թափանցիկ լինելու մասին խոսակցությունները կարծում եմ այդքան էլ տեղին չեն եւ մեր դիրքորոշումը հնչեցված առաջարկներին բացասական է եւ մենք դեմ ենք քվեարկելու եւ եթե կան այս թեմայի հետ կապված ցանկություններ փոփոխություններ ես կարծում կարող ենք միջև մյուս նստաշրջանը նորից հավաքվել քննարկել եւ ինչ որ մի դրամբանություն հասկանալ եւ շարժվել առաջ բայց այսօր մենք դեմ ենք քվեարկելու այս առաջարկներին շնորհակալություն շնորհակալ եմ պարոն Գալջյան ազգային առաջընթաց խմբակցության կողմից առաջարկվում է դարձնել զեկուցվող 604N որոշումում փոփոխությունները եւ վերաբաշխման վերաբերյալ որոշումը շատ կարճ այնուամենայնիվ անդրադառնամ երկու որոշումներին առաջինով առաջարկվում է պատվավոր ճարտարապետի կոչում սահմանել եւ սա ենթադրում եմ մեկնաբանությունները տրվել են որ որոշ կոչումներ եւ ժողովրդական արտիստ եւ նմանատիպ կոչումները դուրս են գալիս եւ արդյոք այստեղ տարանկալում չկա այս հարցի վերաբերյալ կառավարության եւ քաղաքապետարանի միջեւ ուզում եմ հստակ նշել որ առհասարակ սա որոշ կոչումների վերացումը չի նշանակում որ բոլոր մեդալներն ու կոչումները դուրս են գալիս եւ բոլոր քաղաքներն էլ եւ բոլոր երկրներն էլ այնուամենայնիվ որոշ տեսակի կոչումներ պահպանում են որոշ տեսակի ուշամեդալներ մեդալներ պահպանում են եւ Երևան քաղաքում մենք ունենք պատվավոր բժիշկ, մենք ունենք մանկավարժ, մենք ունենք պատվավոր մշակույթի գործիչ, սպորտի պատվավոր գործիչ, պատվավոր սոցիալական ծառայող, պատվավոր փրկարար, պատվավոր շինարար եւ որ կարծում եմ ընդհանրապես բաց թողում է եղել պատվավոր ճարտարապետ մինչ օրս չենք ունեցել այսինքն այստեղ այս հարցի բովանդակությանն էլ անդրադառնանք երկրորդ հարցը որը վերաբերում է վերաբաշխման հատվածին հիմնականում պայմանավորված է Երևան քաղաքի կողմից տրոլեյբուսների գնումով եւ այդտեղ էական այսպես ասած այդ փոփոխությունը պայմանավորված է հենց այդ գնումով Փորձեցի ըստ էության եւ բովանդակության առադառնալ երկու հարցերին էլ ազգային առաջընթացի առաջարկը դրվում է քվեարկության, այսինքն այս երկու որոշումները դարձնել զեկուցվող քվեարկություն